ես չգիտեի, թե ինչ է սերը, ինչն էր այդքան շուտ ինձ տնեցանը, ինչու էր երկար թվում գիշերը և ինչից էր, որ քունս չէր տանում։ Գեղեցիկ սեռին նվիրված բացառիկ միամսյակը շարունակվում է, յուրաքանչյուր օր իր տեսակի մեջ հետաքրքիր է։ Ամեն օր անակնկալները ուրիշ են հերոսուհիները ու նրանց և բոլոր կանանց շնորհավորող տղամարդիկ։ Ամեն օր մոլորակի հավելվածում սպասեք օրվա բացահայտմանը, սա ծաղկեփնջի ստեղծման յուրօրինակ ճանապարհ է, ինչ է լինելու ավարտին, հետևեք մեզ և կիմանաք։ Այս բարդու շվակում, իմ հոգին երեցի աչքերը։